Թողեք Փաշինյանին փոխողը մենք լինենք ոչ թե դուք, մի ամբողջ ազգ ձեզ խնդրում է, որ Սոսյանի Բեկյանը Ռոբերտ Քոչարյանին Սոժ Ջանիբեկյանը Facebook-յան իր էջում գրել է Սովետի փլուզումից հետո ՀՀ պատմության մեջ ղեկավարի ամենահամակրաց զորթիները եղել են Լևոնը եւ Սեդրակը, ամենախարիզմատիկ առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը։ Սակայն շատ եմ խնդրում Միխելեք Ժողովրդից մեզնից մեր երկիրը, մենք ձեզ չենք ուզում մեզ առաջնորդ տեսնել, մենք ձեզ չենք հավատում, մենք ձեր բարի լինելու մեջ վստահ չենք։ Մենք ձեզ հետ գնալ չենք ուզում։ Մենք վախենում ենք ձեզնից։ Մենք սարսափում ենք ձեզնից։ Մենք մեզ ծարայող եկավար ենք ուզում, ոչ թե մեզ իրեն ծարայեցնող։ Մենք հին բարքերը չենք ուզում։ Մենք հին ոչ մի բան չենք ուզում։ Մենք զզվում ենք հին քրիմինալ հարուստ պաշտոնյաների սերմանած ճշտքից։ Խնդրում եմ ձեզ հագից թողեք մեզ ժողովրդին։ Շատ եմ խնդրում, թողեք բաց թողնել ձեզ։ Գնացեք թողեք, որ մորանանք ձեզ անցեք թոշակի արդեն։ Կյանքը կարճա, դուք էլ մեծ մարդ եք։ Պար մդրեք նայեք laugh thai խմեք անգլիական մեզэл թողեք մեր ուզած երկիրը սարքենք ախբերական կյանքում երկիր ղեկավարելուց բացի լիքը ուրիշ հաճույքներ կան զբաղվեք դրանցով հավատացեք մեզэл ավելի լավ կլինի զեզել շնորհակալություն որ համաձայնվեցիք թողեք Փաշինյանին փոխողը մենք լինենք ոչ թե դուք մի ամբողջ ասկ ձես խնդրում եմ որ իրենց հայգից թողեք կատարեք քննրանք կամ որպես ապաշխարում կամ որպես առաքինություն โซนา Արշունացին իր Facebook-յան էջում գրում է Եվրոպա հենց դուք եք սանձարձակ դարձրել Ադրբեջանին եւ ձեր ընդդունած բանաձևերը իբր Ադրբեջանի ապաերազմական գործողությունները սանձող այսօր առոչինչ են քանի այդ մոլագար Ալիևի հանդեպ պատժիչ գործողությունները դന്തեսական սանկցիաներ քանի նրա բանկային հաշիվները չեն սառեցրել այդինչպես է որ Ռուսաստանի հանդեպ կիրառում եք Ուկրաինային եւ ֆինանսապես օկնում եւ դերժամանակագից զենքով մեր պարագայում բավարարում եք եվրախորհրդարանում ընդունված բանաձևերով ասես երեխայի եք փոփում եւ մեր գլխիտակ փափուկ բարձ դնում որ դուք ձեր բաժին գործն արել եք դուք ինքներդ էլ շատ լավ գիտեք որ ալիևին այդ ընդունած բանաձևերով չեք կարող սանձել հիմա ինչ է այս լուսավոր դարում թույլ եկ տալու երկրորդ անգամ ցեղասպանվի հայ ինչ սեփական երկրում ինչու պատժամիջոցներ չեք կիրառում ադրբեջանի հանդեպ թե ձեզ համար մար մարդկային կյանքի ցարավել տնտեսական շահնի առաջնայինն է այդպես էլ գիտեի որ 2020 թվականի նոեմբերին կնքված զինադադարը եւ ոչ էլ սոչիում կնքված պայմանավորվածությունը ալիևի համար գրոշի ժեք ունեն։ Եվ երբեք Թուրքիա ազգի պարանի վրա խոդ դնել չի լինի։ Այո, երբեք։ Ադրբեջանը չի ընդཐարկվեց 1994 թվականի Բիշքեկյան զինադադարի այն պայմանավորվածությանը, որ Արցախյան հակամարտությունը պետք է լուծվեր խաղաղ բանակցություններով, ԵԱՀԿ Մինսկի խմբի շορջանակներում։ Ալիևը տարիներ ձգեցի փրեֆթե բանակցումը, շահեց ստատուս քվոն եւ զինվեց։ Իսկ Ղարաբաղյան կլանի մեր երկու նախագահներն օգտագործեցին այդ տարիները բյուջեից բանակին հատկացված միլիոնները թալանելու համար 44 օրյա պատերազմը մի հաղթանակը Ալիևի ախորժակը բացել է Գերիներին հենց այնպես չի փահում Սևլի չենց այնպես չի ^{*} զինվորներով լծրել Զինադաթարից հետո երբ Պուտինը որոշեց ռուս խաղաղապահները վերահսկեն Արցախի անվտանգությունը հենց առաջին օրը ես դեմ դուրս եկա եւ ճիշտ է քանզի այնտեղ պետք է տեղակայվեն միջազգային խաղաղապահներ Այսօրականա տեսանք լինում, որ ռուս խաղաղապահներին հենց առաջին օրվանից էլ չեն ընդարկվել, եթե միջազգային ձորքեր հսկեն Արցախի անվտանգությունը, այս սադրանքները չեն լինի եւ վստահ եմ կարկավիճակի հարցնել կլուծվեր, ճիշտն ասած, ռուս-ուկրաինական պատերազմն էլ Ալիևին առիթ է հետ տալիս, որ Պուտինին պահի լարված իրավիճակում եւ երկրորդ ֆրոնտը բացի Արցախում, ըստի Արցախի եւ հայաստանի իշխանությունները պետք է շատ զգոն լինեն, քանզի մենք արդեն համոզվեցինք, որ Ալիևը թքած ունի փաստաթղթերի պայման Գերտերությունները 44 օրյա Արցախյան պատերազմը չդատապարտեցին, բաժամիչոցներ չկիրառեցին, Ալիևի բանկային հաշիվները չսառեցրեցին, ավելին 2 միլիարդ օկնություն տվեցին ասես պատերազմում հաղթելու, հաղթելու համար ապարկեվատրում։ Ալիևի այս Սանձարցակ բահվացքի մեջ մեր ներքին թշնամին էլ իր մեղքի մեծ բաժինն ունի, պառակտված ազգին հաղթելը շատ հեշտ է։ Վերջում ասեմ, մեր երկրի այս վիճակի Արցախյան թնջուկի այսքան զոհերի միակ եւ հիմնական մեղավորը Լևոն Տեր-Պետրոսյանն է, ով մեր հաղթանակները գրեց սարույ Մեր տղաները չէին գնացել իրենց կյանքի գնով Արցախն ազատագրային, որ դու Լևոն գներ, Պարտվողական Զինադատ հարկանքեր։ Մեր նվիրյալներ իրենց կյանքը չխնայեցին, որ Արցախը միացվեր Հայաստանին։ Իսկ դու 120.000 բնակչություն ունեցող Արցախին հրճակեցիր Արցախի Հանրապետություն, փոխանակ կնքել կապիտուլյացիայի ակտ եւ մեր ազատագրված Արցախը միացվեր Մայր հայրենիքին։ Հետո ել քես գիտունիկի տեղես դրել, հենց քու այդ անճարակությունից օգտվեցին Ղարաբաղյան կլանի երկու նախագահները եւ ղորցակի մեջ մտան մեր ճշն պապան զվիր մեր աչքին ընդհանրապես մի երևա դատողություններլ մի արա այսքան արյունը կո մեղքով է ཐապվում հայտ հանք արյունը քեզ որ կախաղան հանեն դա էլ քիչ է սոնա արշունացի գրող հրաπαրակախոս վերջին հարցը սյուզի բադոյան խնդրեմ հնարական հենց նոր ես լսում եյ Նիկոլ Փաշնյանը ելույթը Կառավարության նիստին, նա ասում է, հայտարարում է մոտարպես 15 դրոպե ելույթում անդրադառնում է Արցախում ստեղծած հումանիտար աղետին եւ ասում է, որ էթնիկ զտումները փորձում է շարունակել Ադրբեջանը եւ այդ փականով ապացուցում է, որ մարդյութին հենց ինքն է պայթեցրել իր ելույթի առանձին հատուկ դրվագները, որոնց վրա կուզե ուշադրություն դարձնել այն է, որ մոտարպես зерքերը լվացած վիճակում է ելույթ ունենում Նիկոլ Փաշինյանը որպես երաշխավոր եւ ասում է որ նոր պատեր ասում է հրահրում նոր էսկալացիա ադրբեջանասանով ուզում է վտարել արցախցիներին եւ մենք ստիպված ենք այս ամբողջ գործընթացը համարակրկիտվելուց են իրականնել միջազգային հանրությանը հիմա հարց Նիկոլ Փաշինյանը աստորեն չի ասում որ ինքը ուղիղ բանակցությունների մեջ է Նիկոլ Փաշնիա ներողություն Իլհամ Ալիևի հետ, եթե հիշում եք նա ժամանակին գովերքում էր նա կարուցողական դիրքորոշումը եւ ասում էր, որ իենք ուղիղ կապի մեջ են իրար հետ։ Պաստորեն մենք խաղաղության դարաշրջան բացելու բանակցություններ ուղիղ դեմքով ենք անում յենթադրաբար, բայց երբ որ խնդիր կա եւ այդ խնդիրը չի դառնում նախապայման հենց այդ բանակցությունների, այդ խնդիրը նորից գցում ենք ուրիշի վրա, հա, միջազգային համընրության։ Ինչ կասեք այս մասով, արդյոք կա առհասարակ ուղիղ բանակցություն հայաստանի իշխանության եւ ադրբեջանի միջեւ եւ դուք կամ ընդդիմադիր մյուս ուժը իվերչո խաղապահ զորքի հրամանատարության հետ հանդիպում այս ընթացքում ունեցել է կամ ուժը հերրախոսազրույց հասկանալով այս իրավիճակում իվերչո ինչ է սпасվում մես հապազ որքի հյամանտարի հետ հանդիպում չի եղել հաշվառելու մեր ղարկավիճակը խորթանական խորթանականի ղարկավիճակը մենք խաղապահների հետ կապված եւ արցախի շուրջ տեղծված իրավիճակի հետ կապված որպես կանոն հավելյալ շատ շփում ենք Հայաստան-Ռուսաստանների ընդհանրում դա տեղի ունենում եւ ֆրակցիայի մասնակցությամբ եւ ակարդակով եւ նաեւ քուսակցական ակարդակով հանաբետական քուսակցության տարբեր դեմքերի մասնակցությամբ ես ուզում եմ շատ հստակ մեկ մի բան հասկանանք Արցախում ստեղծված իրավիճակի հետ կապված ամբողջությամբ ամենից չենք կարող მართել ռուսական կողմի վրա, հենց միայն մեկ պատճառով, որ ցանկացած բaragayում Հայաստանը, հայ ժողովուրդը աշխարհի ցանկացած անկյունում աբրող ունի առակելություն ապավելო իր հայրենակիցների անվտանգությունը ցանկացած հատվածում, դա գտնվի Արցախում, գտնվի Սյունիքում, գտնվի Ղեգարքունիքում, դա մեր բոլորի սոփ պարտականությունն ու առաքելությունն է։ Ռուսական խաղապահ զորքերը ունեն առաքելություն Արցախում անվտանգություն ապահովելու։ Չ, Չասեմ, թե ես ամբողջությամբ տեսնում եմ, որ բոլոր ուղացներով մենք ունենք մաքսիմալ մեր համար բարենպաստ իրավիճակ, բայց ռուսական կողմը